աշխարում չկա երկիր եւ չկա ռազմական բլոկ, որը ի վիճակի է ապահովել անվտանգություն Հայաստանի Հանրապետության համար։ Հայաստանի Հանրապետության համար անվտանգություն ի վիճակի է ապահովել Հայաստանի Հանրապետությունը իր տարածաշրջանում խաղաղություն ապահովելու պարագայում, որովհետև եթե մենք խոսում ենք անվտանգության երաշխիքների մասին, անվտանգության միայն մի երաշխիք կա՝ խաղաղությունը, ուրիշ ոչ մի երաշխիք չկա։ Եվ մեր կառավարության քաղաքականությունն է ստեղծել այդ երաշխիքը, հասկանալով, թե ինչքան է դա դժվար։ Հաջորդը՝ զենք զինամթերքի սպառազինության ձեռքբերման վերաբերյալ, դա շատ քննարկվում, երբեմն նույնիսկ շահարկվում է։ Այո, Հայաստանի Հանրապետությունը սկսել է բանակի եւ զինված ուժերի բարեփոխումներ, եւ սա նաեւ Ադրբեջանում է մասնավորապես քննարկվում, որ Հայաստանի կողմից զենք զինամթերքի ձեռքբերումը նշանակում է, որ Հայաստանը չի ուզում խաղաղություն, ագրեսիվ նպատակներ ունի։ Ես նախ ուզում եմ ասել, որ ՄԱԿ-ի կանոնադրությունը, եթե չեմ սխալվում, 51-րդ հոդվածը յուրաքանչյուր երկրին իր ինքնապաշտպանության համար անհրաժեշտ միջոցներ ձեռնարկելու հնարավորություն է տալիս։ Եվ ես էլի ասում եմ, որ Հայաստանի Հանրապետությունը ճանաչում է տարածաշրջանի բոլոր երկրների տարածքային ամբողջականությունը, որևէ երկրից չունի տարածքային պահանջներ։ Այո, մենք ունենք օկուպացված տարածքներ, շուրջ ավելի քան 240 կիլոմետր, բայց ես ուզում եմ ասել նաև, որ Հայաստանի կառավարությունը ռազմական ճանապարհով այդ տարածքները վերադարձնելու խնդիր չի դնում։ Ինչու? Որովհետև կարծում ենք, որ մասնավորապես վերջերս Ադրբեջանի հետ ստորագրված կանոնակարգը սահմանազատման հանձնաժողովների համատեղ աշխատանքի վերաբերյալ հնարավորություն է տալիս և հավանական է դարձնում, որ մենք բանակցային եղանակով սահմանազատման գործընթացում կկարողանանք մեր այդ խնդիրը լուծել։